Պարոն Եղոյան, այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սյունիքի մարզում է Երևանից այնտեղ գտնվում, երեք լուսանկարներ կային, որոնցից պարզ դարձավ շորնուխում այցելել էր բնակիչներից մեկի տուն։ Այսօր տեսնում ենք բավական թեժ լարված մթնոլորտում է անցնում, հնչում են վիրավորանքներ։ Այս մթնոլորտում դուք ինչպես եք նախգնահատում այսօրվա հանդիպումը, երբ քայլում էր վարչապետը, ինչ-որ վիրավորանքներ էին հնչում, և ինչպես եք պատկերացնում նաև քարոզարշավի ժամանակ նման պայմաններում, օրինակ Սյունիքի մարզում քարոզարշավը ինչպես է իրականացվելու, նորմալ է արդյոք այս իրավիճակը։ Այսօրվա հանդիպումը գնահատում են որպես միակողմանիորեն, լուսաբանված։ Սյունիքի մարզում, ինչպես մյուս բոլոր մարզերում, կան մարդիկ, ովքեր աջակցում են մեզ, կան մարդիկ, ովքեր չեն աջակցում մեզ, ուղղակի տարբերություն ունենա, որ Սյունիքի մարզում մեզ չաջակցող մարդկանց մեծ մասը գործում է կազմակերպված խմբերով, կազմակերպված որոշակի ուժերի կողմից, այդ է տարբերություն։ Դա բոլորը գիտեն, դա ես չի, որ պիտի ասեմ։ Դե հիմա մարդիկ կարող են ասել, ինչ գիտեք, փաստեր ներկայացրեք, գուցե ասեն ինքնաբուխ դուրս են եկել իրենց բողոքն արտահայտելու։ Ուղղակի դու չէլ, ես առաջարկում եմ գնալ Սյունիք ու հարցնել, ովքեր են այդ մարդիկ, որ ես կարող եմ կողմնապահ լինել, դուք էլ գնացեք հարցրեք, ես կասեմ ցանկացած քաղաքացի այնտեղ, ցանկացած պատահական անցորդ կասի, ովքեր են այդ մարդիկ, ում կողմից կազմակերպված, չեմ ասում, որ ընդհանրապես գիտեք բոլորը 100%-ով, բայց երբ տեսնում եք այդպեսի կազմակերպված կոնկրետ ագրեսիվ պահվածքով, կոնկրետ այսօրվա մասին եմ էլի ես խոսում, որտեղ այնտեղ կոնկրետ մարդիկ էին, ու մենք գիտենք, ովքեր են այդ մարդիկ, այդ իրավիճակը եղան նաև այլ հանդիպումներ էլ, Սյունիքը շատ մեծ մարզ է, բազմաթիվ համայնքներ կան այնտեղ, համայնքը համայնքի հետ տարբերություն է տալիս, այնտեղ նայած ինչ իրավիճակ է, այսինքն Սիսիան ուրիշ է, Կապան ուրիշ է, Գորիսն ուրիշ է, նույն համայնքի մեջ էլ, հա, դուք այսօր էլ, այսօր շատ չեք տեսնի, հա, լրատվամիջոցների կողմից այն աջակցող խոսքերը, աջակցող վանկարկումները, դրա համար ասում, միակողմանիորեն լուսաբանված։ Պարոն Եղոյան, եթե Փաշինյանի էջումել էր ուղիղ եթերում հերարցակվում, այսօր որևէ հերարցակում չկա, այսինքն գուցե կային մտավախություններ։ Այսօր չկա, վերջերս արդեն տևական ժամանակ է, որ չկա, այդ ոճը փոխվել է, այսինքն… Պարոն Եղոյան, եթե քաղաքացիները դժգոհություններ չունենային, ինչ-որ ուժերի ուղղորդման բարձակ դուրս կգային փողոց։ Իհարկե, այո, որովհետև այն ուժերը, ովքեր որ իրենց… Որովհետև իրենք կախվածություն ունեն այդ ուժերից, ովքեր որ իրենց ուղղորդում են, դա պարզ կախվածություն է։ Նրանց ինչների ինչ կախվածություն պետք է ունենան։ Չէ, շատ կոնկրետ տնտեսական խմբերի մասին ենք խոսում։ Որ խմբերի կբացի։ Չէ, չեմ բացի, որովհետև դա իմ գործը չի, դա ձեր գործն է, կներեք ձեզ դաս տալու համար։ Դա լավ կլինի, այ ոնց որ մյուս գաղտնիքներն եք բացահայտում, այս գաղտնիքն էլ բացահայտեք։ Եղոյան, տեսեք, դուք ներկայացնում եք, որ ուղղորդված է այս ամենը այդ խմբերի կողմից, այսինքն այս բողոքի գործողությունները, բայց երբ սկսվի քարոզարշավ, այդ ժամանակ էլ չի բացառվում այս քննորից, օրինակ ձեր նշած խմբերը գործեն, այդ պայմաններում ինչպես է քարոզարշավ իրականացնում իշխանությունը վարչապետի գլխավորությամբ։ Շատ հանգիստ։ Նորմալ է այս վիճակը, երբ փոխադարձ վիրավորանքներ էին հնչում, երբ վարչապետին կապիտուլյանտ էին անվանում, ինքն նշում էր, որ իրենք են կապիտուլյանտը, նաև տեսագրված կա։ Նորմալ ասելով, թեժ իրավիճակ է, սովորական իրավիճակ չի, անսովոր իրավիճակ է, և ընտրարշավի ժամանակ այո կարող են լինել և նման թեժ իրավիճակներ։ Պարոն Եղոյան, հիմա քննադատությունները են հնչում այն մասին, որ վարչապետը աշխատանքային օրով նախապես չհայտարարված, այսպես գաղտագող է, այդպես են գնահատում, այցելում է Սյունիքի մարզ։ Ինչի պիտի նախապես հայտարարվի։ Ես հարցերի տրամաբանությունը ճիշտ ասել չեմ, այսինքն ինչի պիտի նախապես հայտարարվի, ինչի պիտի ոչ աշխատանքային օրով, այդ հարցի տակ դրված ելակետային ճշմարտությունը ո՞րն է, որ պիտի լինի ոչ աշխատանքային օրով ու նախապես հայտարարված։ Գուցե կանխատեսվում էր, որ նման իրավիճակ կարող է լինել։ Իհարկե կանխատեսվում էր, պարզ բան է, որ կանխատեսվում էր, այո, պարզ, մենք գիտենք, չէ՞, որ այդ մարդիկ են տեղ են, այդ կոնկրետ այդ խմբերի հնորություն չի, իրենք են տեղ աշխատում են, իրենք ունեն շատ կազմակերպված խմբեր, իրենք առաջիկա ընտրություններին էլ են հայտ ներկայացրել արդեն, այնպես որ տեսնենք։ Դուք ակնարկում եք, որ այսինքն համայնքների մակարդակով էր այդ ամենը կազմակերպված։ Չէ, վերհամայնքային մակարդակ է դա, վերհամայնքային մակարդակ, այո, համայնքները իրենք էլ կախվածություն ունեն,
մասնավորապես որոշ համայնքներ, այո, իրենք էլ Շահական չեր լինի վարչապետի համար, եթե մարդկանց ինչ-որ խմբի հետ, որոշակի բնակիչների հետ հավաքվել զրուցել իրենց ուզող թեմաների շուրջ, որպեսզի նման իրավիճակ չլիներ։ Հավաքվել ու զրուցել են որոշում մարդկանց հետ, բայց դա տեղ չի գտել ոչ մի տեղ, դա տեղ է գտել մեր Facebook-յան էջերում, հա, մեր որոշ գործընկերների, ովքեր են տեղ են եղել նախարար Սուրեն Պապիկյանի, փոխոսնակ Ալեն Սիմոնյանի, եթե այդ կադրերն էլ տարածեք, ձեր հեռուստադիտողները դա էլ հա լուսաբանվել է, դե այն էլ կա ուղղակի Սյունիքի մարզում, ես ասում եմ, մենք ունենք շատ սպեցիֆիկ իրավիճակ, ու այդ իրավիճակը կապված չի սահմանային խնդիրների հետ, դա շատ հին խնդիր է, դա կապված է Սյունիքում որոշակի տնտեսական շահեր ունեցող և քաղաքական ամբիցիաներ ունեցող մարդկանց գործնեության հետ, դա կապ չունի, այսինքն այդ նույն խումբ մարդիկ, որ լինեին մեկ այլ մարզում, այնտեղ էինք մենք ունենալու այդ նույն պրոբլեմը։ Այսինքն Սյունիքում կորցրած անձը, օրինակ, եթե դժգոհի դուք, դա համարում եք արդարացի, քանի որ հեռվից խոսելը կարող է ըստ էության հեշտ լինել, դյուրին լինել, բայց երբ որ անձը կորցնում է իր տունը, անցնում է թշնամուն, դա խնդիր է։ Ոչ, չէ, շուխնուխը առանձին թեմա է, մենք այսօր խոսում ենք մեղրից, չէ՞։ Չէ, ընդհանուրով չի, ամեն համայնք ունի իր խնդիրները, հիմա ես ասում եմ, թե կոնկրետ Մեղրի, Ագարակ, Քաջարան, այս համայնքների մասին եմ ասում, այնտեղի խնդիրները շատ յուրահատուկ են և ունեն ներքաղաքական բնույթ և որևէ կապ չունեն արտաքին քաղաքական այս կամ այն զարգացման հետ, նրանք առանձին շատ յուրահատուկ համայնքներ են, նույն խնդիրը դուք չեք տեսնի Սիսիանում օրինակ, նույն խնդիրը դուք չեք տեսնի Կապանում օրինակ, հասկանում եք, չէ ինչ եմ ասում։ Այսինքն կարծում եք բացի ձեր մատնանշած խմբերից ընդհանուր առմամբ Սյունիքում ձեր իշխանության նկատմամբ դժգոհություն չկա, պարոն Եղոյան։ Իհարկե կա, և ոչ միայն Սյունիքի մարզում, բայց բացի մատնանշած խմբերից Սյունիքի մարզում մեր նկատմամբ ունեցած դժգոհությունը բաշխվում է այն նույն համամասնությամբ, որը բաշխված է Հայաստանի այլ մարզերում, այսինքն եթե այդ խմբերին մենք հանում ենք, դժգոհության չափը չի տարբերվում մյուս մարզերի դժգոհության չափերից, նույնիսկ այն ժամանակ ես այսօր մի տեղ էլ ասեցի, 18 թվականին մեզ համար շատ ավելի բարենպաստ Քարուզ Արշավի ժամանակներում 350 000 մարդ մեզ չի ընտրել, գնացել է ընտրության և մեզ չի ընտրել, ընտրել է այլ ուժերի, խորհրդանական կամ արտաք, այսինքն հետագայում խորհրդան չմտած, հա, հիմա ու այդ մարդկանց թիվը բաշխված է հանրապետությունում համամասնորեն, այն նույն իրավիճակն էլ հիմա է, եթե այսինքն չեմ ասում, որ նույն քանակով են մեզանից դժգոհողները, բայց բողոքողների թիվը կարծում եմ, որ ինչքան էլ որ դա լինի տոկոսային հարաբերությամբ, այն բաշխված է համամասնորեն հանրապետության մասշտաբներով, և աջակիցների թիվն էլ համապատասխանաբար բաշխված է համամասնորեն, իսկ թե ինչ համամասնությամբ, դա պարզելու միակ տարբերական ընտրություններն են, ինչն էլ որ մենք հայտարարել ենք։ Հիմա ոչ միայն պարբերաբար լուրեր են տարածում քաղաքացիների տարբեր անձանց շրջանում, այլ նաև փորձագետներն են տեսակետներ հայտնում, որ իշխանությունը այսպես պատրաստվում է այդ Մեղրիով միջանցք տրամադրել ադրբեջանցիներին։ Ասում է Ադրբեջանի նախագահը, չէ՞։ Ճիշտ եմ, թե չէ։ Այդ փորձագետները ում են ձայնակցում։ Այդ փորձագետները թող կողմնորոշվեն, իրանք ում փորձագետն են։ Ով նման բան ասում, թող ինքը կողմնորոշվի, ինքը ում խոսնակն է, ում փորձագետն է, ու ումա ձայնակցում։ Նման բան ասում է մեկ Ադրբեջանի նախագահը, մեկ ադրբեջանական փորձագետները, մեկ էլ չգիտեմ ովքեր։ Ինչ միջանցքի մասին է խոսքը, ընդհանրապես եկեք հասկանանք, մենք միջանցք ասելով ինչ ենք հասկանում։ Այդ փորձագետները ասում են, թե միջանցք ինչ է նշանակում։ Միջանցքը այն ճանապարհն է, որը ունի հատուկ կարգավիճակ։ Եվ բոլոր այն ճանապարհները, որոնք չունեն հատուկ կարգավիճակ, անկախ նրանից երկար են, բարակ են, կարճ են, թե լայն են, այդ ճանապարհները սովորական ճանապարհներ են։ Եթե որևէ սովորական ճանապարհ դուք կոչում եք միջանցք, այդ ճանապարհը ամբողջ երկայնքով պիտի կոչեք միջանցք։ Ճիշտ այնպես, ինչպես հիմա մենք չենք ասում, մենք ունենք միջանցք դեպի Ռուսաստան, մենք ասում ենք այդպես, մենք իսկ ինչու այդպես չենք ասում, որովհետև Բագրատաշենից մինչև Լարս ավտոճանապարհը սովորական ճանապարհ է, որից օգտվում են բոլոր ցանկացողները և դրա իրավունք ունեցողները, այսինքն Վրաստանի տարածքում օրինականորեն գտնվող բոլոր
մարդիկ ու մեքենաները։ Այսքան բան։ Այսինքն կարծում եք այդ անձինք պարզապես փորձում են ջրաղացին ադրբեջանցիների ջուր լցնել, միայն այդ նպատակով։ Մարդիկ փորձում են այդ հարցը շահարկել ներքաղաքական օրակարգում եւ դիվիդենդ չէ, այնքան պարզ բան է, որ ես զարմանում եմ, որ դա ես պիտի ասեմ։ Դա պարզ բան է։ Այդ մարդիկ փոխում են, փորձում են անհանգստություն սերմանել մարդկանց մեջ, չեղած բաների մասին խոսել, վախի մթնոլորտ տարածել երկրում, օգտվելով նաև վերջին պատերազմի հետևանքներից, եւ քաղաքական դիվիդենդներ չէ, այդ մարդիկ միշտ էլ մեր միջպետական ամենակարևոր հարցերը օգտագործել են որպես քաղաքական դիվիդենդներ շահելու գործիք։ Միշտ են այդպես արել, ու հիմա են շարունակում են այդպես անել։ Այդ մարդկանց նպատակը քաղաքական շահարկումներն են, որոնց տակ որևէ իրական հիմքեր չկան։ Բայց կարծում եք սյունեցիները իրենց անվտանգության համար մտահոգություններ չունեն, կարելի է սյունեցիները իրենց անվտանգության համար պետք է ունենան ճիշտ այնքան մտահոգություն, ինչքան որ երևանցիները, որովհետև Սյունիքը եւ Երևանը գտնվում են նույն անվտանգային համակարգի մեջ։ Բայց իրենք ավելի մոտ են գտնվում ճշտամարին, այսինքն հեռավորությունը բավական փոքրացել է նախկինի համեմատ։ Դա չի նախ ոչ բոլոր բնակավայրերի դեպքում այդպես։ Երևանն էլ է շատ մոտ գտնվում Թուրքիայից, Թուրքիայի սահմանին, ես հենց դա եմ ասում։ Եթե կա նման մասշտաբի վտանգ, ուրեմն այդ վտանգը վերաբերում է ամբողջ Հայաստանի Հանրապետությանը, ոչ թե Հայաստանի Հանրապետության ինչ-որ կտորի մեկ և երկրորդ, Մեղրի, Գորիս, Կապան, Քաջարան քաղաքները, անկախ այնից իրենք որտեղ են գտնվում, իրենք գտնվում են նույն անվտանգային համակարգի մեջ, ինչ Գյումրի, Երևան և Վանաձոր քաղաքները։ Հարցակումը Մեղրի քաղաքի նկատմամբ նույնն է, թե հարցակվեց Երևան քաղաքի նկատմամբ։ Այսինքն ես չեմ ասում, որ ամեն ինչ տարածաշրջանում հիմա հարթ է ու հանգիստ է ու հանդարտ է, բայց եթե մենք ունենք պրոբլեմ, ուրեմն մենք ունենք գլոբալ տարածաշրջանային պրոբլեմ, ոչ թե ինչ-որ մի մարզի, մի քաղաքի մակարդակի պրոբլեմ։ Հիմա ապահով ձեռքերում է ձեզ մեր անվտանգային համակարգը, թե հաշվի առնենք անվտանգության խորհուրդ, մյուս կառույցներ, պաշտպանության նախարարություն։ Իսկ համաշխարհային անվտանգությունը հիմա ապահով մակարդակում է։ Համաշխարհային անվտանգությունը ապահով մակարդակում է։ Արևելյան Եվրոպայում ամեն ինչ հանդարտ է, միջերկրական ծովում ամեն ինչ հանդարտ է, Սիրիայի հյուսիսում ամեն ինչ հանդարտ է, ընդհանրապես աշխարհում այսօր հանդարտ է իրավիճակը, ու Հայաստան, դուք ընդհանուր պրոցեսները չեք տեսնում, համաշխարհային պրոցեսները, կապը չեք տեսնում Ադրբեջանի նախագահի հայտարարությունների և համաշխարհային պրոցեսների միջև։ Դա չեք տեսնում, լավ չի, որովհետև դրանք անմիջականորեն կապված են։ Ընդհանուր աշխարհը, այո, այսօր գտնվում է շատ տուրբուլենտ իրավիճակում։ Ես չթվարկեմ օրինակներով, հա, բայց Կարիբյան ճգնաժամից հետո կարող եմ ասել, որ այսօր մենք գտնվում ենք այդ մասշտաբի, դրանից երևի թե մի քիչ զիջող տուրբուլենտության շրջանում։ Դե այդ մարտահրավերներ արդյոք հաշվի առնում են, պարոն Եղոյան, քանի որ հենց պատերազմից ամիսներ առաջ էլ ձեր ֆրակցիայից մարդիկ այն ասում էին, եթե Ադրբեջանը Սանձազերծի պատերազմ Թուրքիան չի մասնակցի, նաև այլ պաշտոնյաներ պատկան մարմիններից, այլ ներկայացուցիչներ, այսինքն այնպիսի հայտարարություններ էին անում, որ հետո ժամանակը ցույց տվեց, որ այլ իրավիճակ, լիակատար այլ իրողություններ եղան այդ։ Խոսքը Տավուշյան դեպքերի մասին էր, եթե չեմ սխալվում, Տավուշյան էսկալացիայի մասին էր կոնկրետ խոսքը, իսկ այն, որ Թուրքիան ակտիվացել է տարածաշրջանում, դա դեռ միգուցե 19 թվականից ակնհայտ էր, բայց մենակ տարածաշրջանի հարցը էլի չի, ես նույնպես եմ ասում, մի քիչ ավելի մեծ նայեք, այն, որ այսօր Թուրքիան ակտիվացել է հյուսիսային միջերկրածովյան տարածաշրջանում, հյուսիս-սևծովյան տարածաշրջանում, այդ ամեն ինչը մի հատ մեկ ներկապնակի մեջ նայեք, որի մեջ մենք ընդհանրապես մի պետություն ենք, մի սովորական, ոչ շատ մեծ պետություն ենք, ու այդ գլոբալ գործընթացների վրա մենք շատ համեստ ազդեցություն կարող ենք ունենալ։ Սա հաշվի առեք, Հայաստանը չի որոշում, թե կներեք, մա ասենք, ավելի մեծ պատերազմ աշխարհի որևէ կետում կսկսվի, թե չէ, ու դա արդյոք կազդի է տարածաշրջանի վրա, թե չի ազդի։ Դա նույնն է, թե ասում եմ, Կարիբյան ճգնաժամը, ասեք, բա Հայաստանը ինչ է պատրաստվում անել Կարիբյան ճգնաժամը, ինչ էր անում Կարիբյան ճգնաժամից խուսափելու համար կամ թույլ չտալու համար, որ եթե ճգնաժամը չհանգուցալուծվի, Հայաստանը լիներ անվտանգ, եթե չհանգուցալուծվեր Կարիբյան ճգնաժամը, Հայաստանը չէր լինի անվտանգ, ոչ էլ Վրաստանը, ոչ էլ
մեր նման մյուս պետությունները, նույն իրավիճակում, դրա այդ համեմատելի իրավիճակում մենք գտնվում ենք հիմա, ու դա պետք է նկատել, անկախ նրանից ով կլինի Հայաստանի վարչապետը կամ Սյունիքում որևէ համայնքի համայնքապետը։